Գրավ։ Գրավ։ Ինչքան։ 5 միլիոն։ 5 միլիոն։ Քանի օր ժամանակ ունեք։ 3 օր։ Սկզբում 10 օր, հետո 5։ Դուք կադրերում երևում է, որ դուք այդտեղ կանգնած եք մի քիչ ներքև։ Ես առաջ եմ։ Հա, մի քիչ առաջ եք կանգնած։ Հիմա ինչ են ասում, ինչ գործողություններ եք արել։ Դե գործողությունները հետո, որ իրենք կասկածում են, որ ես իբր կազմակերպել եմ, եւ հետո դաշնացնելուց, հա, պաշտոնատար անձին, այսինքն երբ որ տեսել եմ ինչ որ հարվածում են երիտասարդին, ձեռքից բռնել եմ, ասել եմ դուրս եկեք, եկեղեցում սենց բաներ չեն անում։ Ու եթե կա Հայաստանի Հանրապետությունում մի հայ, կամ առավել ևս քրիստոնյա, ով Սուրբ Պատարագի ժամանակ, Ծաղկազարդի օրը թույլ է տալիս, որ ինչ որ մեկը մյուսին, մի երիտասարդի 18 տարեկան երեխու հարվածեն, ու ինքը ձեռքից չի վերցնում ու չի ասում դուրս եկեք ստեղից, ինքը ոչ հայ է, ոչ էլ առավել ևս քրիստոնյա։ Դուք դա եք արել։ Այո։ Եվ դրա հետ միասին իբր ըստ իրենց կազմակերպել եմ այդ ամենը։ Երեխաներին, այդ տղաներին չեք ճանաչում։ Իհարկե չէ։ Եկեղեցում եկեղեցու տենց ոնց որ հոգևոր այդ հոտը որ գալիս են, հավատավոր մարդիկ, տենց եմ ճանաչում, դեմքով ոչ, ես անունները գիտեմ նույնիսկ ոչինչ։ Մերսի։ Շնորհակալ եմ։